Ես միշտ զարմանում եմ, թե այդ ինչ ուժ է, որ այստեղից գնում ու ջուր է դառնում մարդու աչքերում։ Այ քեզ բան։ Ես երբեք չեմ ցանկացել դերասան դառնալ, բայց տոտիկ-տոտիկ անելով իմ սուրբ ժամը եկավ, բերեց թատրոն, և ես չհասցրեցի մանկություն ունենալ։ Մհեր Մկրտչյան։ Ամեն անգամ, երբ հիշում եմ իմ մանկությունը, չգիտեմ ինչու այն ինձ ներկայանում է հեծանիվ կշող փոքրիկ տղայի տեսքով։ Գուցե նրանից է, որ մանկության տարիների միակ երազանքս հեծանիվ ունենալն էր, որն այդպես էլ չունեցա։ Մհեր Մկրտչյանը ծնվել է 1930 թվականին Գյումրիում։ Ծնողների մտքով անգամ չէր անցնում, որ իրենց Ֆրունզիկը մի օր հանրահայտ դերասան է դառնալու։ Հայրը մշեցի էր, մայրը վանեցի։ Մուշեղ և Սանան Մկրտչյանները մանկատանն էին մեծացել։ Ծանր էր նաև նրանց առաջնեկի մանկությունը։ Ես մանկություն չեմ ունեցել, մանկապարտեզ չեմ տեսել, բակ չեմ տեսել, ես տեսել եմ միայն թատրոն, ասում էր դերասանը։ Հայրը դեմ էր, որ տղան դերասան դառնա, նրա մեջ ապագա նկարիչ էր տեսնում։ Ֆրունզիկը լավ ծաղրանկարներ էր անում և հայրը ստիպում էր պարապել օրը մի քանի ժամ։ Էն օրը թատրոն է եկել, դու էնի չխխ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 խ
Սաղ դալիճը խելրավ ընգավ։ Լտրեք սրցիլինդրին աշեքլը։ Միա դեմ կարելի է ձեր ծիլինդրը, դրեմ գլխիս, չոր չկենեիր, Ա, Չարլի մես վասոնի, բատինքի Չարլստոնի, ժնամայա ռադիլա, ռադիլա, կրակադիլա, բաբարաբարաբա, բաբարաբարաբա, բաբաբա, կետինը մտնիս, հերետ կեզի պերաշկի բերերոր էրտաս պեմի վրա կաբիկություն են ես, Սաղ աշխարի վրա հերդ է խնդաց, եմի աշխար հոլդ վրա կխնդացնես։ Բակ չեր իչնում, չշպվող էր, վախնում էր, որ իրեն նորից կսկսեն ծաղրել մեծ քթի պատճառով։ Հետո, երբ սովորում է այդ ամենին հումորով նայել, ինքն է հաճախ կատակ նրանում սեփական քթի մասին։ Դեռ մանկուց ինձ ավելի անհանգստացրել է ոչ թե այն, թե ինչու է իմ քթը այդքան մեծ, այլ այն, թե ինչու են ուրիշների քթերը այդքան փոքր։ Ֆրունզի, մանկության տարիներին է սկսվում երկրորդ համաշխարհային պատերազմը։ 10-11 տարեկան էի, նստարանի տակ թաքնվել էի, մի զինվոր էլ ծխում էր, սպասում էի, որ դենն է դի մնացորդը, վերցնեմ ծխեմ։ Մեկ էլ ռադիոյով հաղորդեցին, պատերազմը սկսվեց, զինվորը դենն նետեց մնացորդն ու գնաց, ես վերցի, ուրախ ծխում ու մտածում էի, այս պատերազմը ինչ լավ բան է։ Ես Ղարաբաղցի եմ։ Ղարաբաղցի ես։ Գիտաշենից եմ ես։ Ուայ ես քու լեզու մատա։ Գնա Ղարաբաղ, Ղարաբաղը լավ տեղ է։ Գնա։ Պիտ կասեք։ Ինտեք, պիտ։ Հասկացաք։ Հասկացաք։ Ազարի 1945-46 թվականներին սովորում է Մրավյանի անվան թատրոնին կից ստուդիայում։ Ավարտելուց հետո 1947 թվականին ընդունվում է թատրոնի հիմնական խումբ։ Այստեղ էլ կերտում է տասնյակից ավելի մեծ ու փոքր դերեր, ցուցաբերելով զարմանալի վարպետություն։ Մի օր Մուշեղ Մկրտչյանն այնուամենայնիվ գալիս է որդու ներկայացմանը։ Այդ օրը հայրը ուշ է վերադառնում տուն, նստում, երկար նայում է քնած Ֆրունզիկին,
Իսկ Արավոտյան ասում է. Ապրեստեղս, շատ լավ խաղացիր, շատ համոզիչ. Ոստիա! Հրամայի աղա! Ոստիա! Քեզ ինչ եղա։ Ֆրունզիկի մասին արդեն խոսում էր ողջ Գյումրին, նրան ճանաչում ու սիրում էին։ 1953-ին տեղափոխվում է Սունդուկյանի անվան թատրոն։ Դրան զուգահեռ որոշում է ընդունվել Գեղարվեստաթատերական ինստիտուտ։ Առանց քննությունների անմիջապես երկրորդ կուրս են նստեցնում մեծ դերասան Վաղարշ Վաղարշյանի դասարան։ Թատրոնում նրան սկսում են վստահել գլխավոր դերեր։ Մարդիկ գալիս են թատրոն Ֆրունզիկի խաղը տեսնելու։ Երբ մայր թատրոնում առաջին քայլերն է անում, Վահրամ Փափազյանը հայտարարում է. «Աստված մատը դրել է այս մանչի ճակտին»։ Բայց Մհեր Մկրտչյանը իր տաղանդի մեծությունը առանձնապես չէր գիտակցում։ Երբ նրան հայտնում են սովետական միության ժողովրդական արտիստի կոչման արժանանալու մասին, շշնջում է. «Ուրեմն դերասան կդառնամ»։ Մհեր Մկրտչյանի մասնակցությամբ առաջին ֆիլմը «Հասեա տիրոջ որոնումներն» է։ 1959-ին ռեժիսոր Համասի Մարտիրոսյանը նրան հրավիրում է նկարահանվելու 0199 կարճամետրաժ ֆիլմում։ Նրա ստեղծած կերպարը մինչև հիմա էլ հանդիսատեսը չի մոռանում։ Գարսևան, ոնց որ տեսնեմ դժվար թե տեղ հասնես։ Ամա դու ինչ մարդ ես, բայց ասինք որ ամանատ, հա։ Մհեր Մկրտչյանը հայ ֆիլմում հաջողությամբ մարմնավորում է դրամատիկական կերպարներ, ինչպիսիք էին օրինակ Արսենը Նվագախմբի տղաներում, Գասպարը Երանքյունիում, Իշխանը Մենք ենք մեր սարերում, Գրիգոր աղան Կտորմը երկինքում։ Այսպես շուրջ 50 ֆիլմ։ Զարմանալի մարդ ես դու ել, թե որ մեջտենիս ամենալավ մորթանողը Պավլենը, հելո պտի մորթեր։ Քո դանակով։ Թու, ճիշտ եմ ասում, թու, դո, դո խելոք, բա քո դանակով էի մորթելու, ախր դու քաղաքումն էիր, հա ես դանակով եմ մորթել, որտև քո ատրճանակը մոտս չէր, ինչ եմ ստորագրելու, դուր տեսնեմ։ Հեյ։ Դերը պետք է դերասանի երակներում տրպա, արյան հետ տրպա ու եպվի ինչպես նոր դրած գինին։ Հետո պետք է հանդարտվի, զուլալվի և նոր միայն խաղացվի, ասում էր դերասանը։ Մոսֆիլմի Կովկասի գերուհին, Այբոլիտ 66, Ալիբաբան և 40 ավազակները, ունայնության ժապավեններում նրա դերակատարումները պետական բարձր պարգևների են արժանանում։ Хоть и кривого ни разу не свернем, а надо будет снова, пойдем кривым путем, а надо будет снова, пойдем кривым путем. 1977 թվականին էկրաններին է հայտնվում Գեորգի Դանելիայի Միմինոն,
Վարորդ Ռուբիկ Խաչիկյանի դերը ճակատագրական է դառնում արտիստի ստեղծագործական կյանքում։ Նրա շուրթերից հնչող ֆրազները թևավոր խոսքեր են դառնում։ Ֆիլմերում նկարահանվելուց բացի Ֆրունզը նաև մուլտֆիլմեր էր հնչյունավորում։ Նրա ձայնը միայն բավական էր կերպարը հարազատ ու սիրելի դարձնելու համար։ Ոչինչ կոչվող մուլտֆիլմում հերոսը ոչ միայն խոսում է նրա ձայնով, այլև նկարված է ըստ նրա արտաքինի։ Հետո ոչինչ։ Այդ ոչինչը։ Ես Так вот это я кладу сюда, вот так вот, приготовились. Сейчас поднял? Я... Расческа поднялся? Ах ты, чёртова, это расческа, она же она у нас всё равно не в кадре. Ճակատագիրն արտիստի նկատմամբ շռայլ էր, և միաժամանակ ծանր փորձության էր ենթարկում. Շատ արագ Մհեր Մկրտչյանը դառնում է ժողովրդի սիրելին, ուրախություն ու ծիծաղ պարգևող դերասան. Եվ երկարատև տառապալից աշխատանք է պահանջվում ապացուցելու համար, որ ինքը նաև ողբերգակ է, և իր խաղով կարող է ստիպել հանդիսատեսին արտասվել. Приготовились, снимаем. Тонный взгляд. Тонный какой? Это? Вот это? Такое, нет. А, вот так. Валентина. Взгляд ниже. Вот так. Голову сюда. А так. О, хорошо. Աժանանելով միլիոնավոր մարդկանց անսահման սիրուն, Մհեր Մկրտչյանը ցավոք չուներ անձնական ընտանեկան երջանկություն. Ամուսնանում է 3 անգամ. Չապլինն ամուսնացել է 5 թե 7 անգամ. Ինչով եմ նրանից վատը, մի անգամ ասում է դերասանը. Առաջին կնոջից բաժանվելուց հետո ամուսնանում է դերասանուհի Դոնարա Փիլոսյանի հետ, երկու զավակ են ունենում։ Միասին են նկարահանվում Կովկասի գերուհին ֆիլմում։ Դիկուտա։ Ա՜։ Иди домой. Ничего у тебя не видит. Украсть такую девушку. Спортсменку. Կամսամոլկու։ Ֆրունզիկի ընտանեկան դժբախտությունները սկսվում են այն պահից, երբ Դոնարան անսպասելի ծանր հիվանդանում է։ Անհրաժեշտ է լինում կնոջը տեղափոխել հոգեբուժարան։ Ստիպված էր երկար ժամանակ ամեն ինչ թողնել և զբաղվել երեխաների խնամքով։ Շուտով հայտնի է դառնում, որ հոգեկան հիվանդությունը մորից փոխանցվել է որդուն։ Ճակատագիրը տվել էր նրան աստվածային տաղանդ և կնոջը տղայի անբուժելի հիվանդություն։ 57 տարեկանում Մհեր Մկրտչյանն ամուսնանում է Թամարա Հովանիսյանի հետ։ Թվում էր ամեն ինչ կարգավորվում է։ Դերասանը վերագտել էր ընտանեկան ջերմությունն ու հանգստությունը։ Բայց այս ամուսնությունն էլ երջանկություն չի բերում։ Մկրտչյանը որդուն բուժման նպատակով տանում է Փարիզ։ Դուստրը Նունեն ամուսնանում է և տեղափոխվում Արգենտինա, հետագայում ավտովթարի զոհ դառնում։ Մի խմի, Նիկոլ։ Քեզ չի սազի։ Մի խմի, Նիկոլ։ Քեզի կսեմ մի խմի, Նիկոլ։ Ալզիզան չունես, աստու կսեմ։ Մի թե մտո չծաված։ Չվախ։ Մի խմի։ Մհեր Մկրտչյանն այլևս անզոր էր դիմակայել ճակատագրի հարվածների։ Արտիստը ստեղծագործական դադար է ունենում։ Հայաստանի 3 տղից սև թուղթ եմ բերել։ Իսկել երիշին չորրորդ թուղթն է, երկու ամիս է կֆրֆրամ, կուզեմ տամ, չեմ կրնա տամ, դու կրնաս տաս, չես կրնա, ես գիշեր խնդալով հեկար, մզերդ շախ
Тало. Элгар. Որոշ ժամանակ հետո իր հիմնադրած թատրոնի բեմում ներկայացնում է Մարսել Պանյոլի հացթուխի կինը ներկայացումը, ստանձնելով գլխավոր հերոսի Էմանլեի դերը։ Ներկայացումը դառնում է Մհեր Մկրտչյանի Կարապի երգը։ Երգին կողոդից, երգիտ նխծում, Լուսին ամոթից երեսը գոցում, և ուլեք թիքամի, որ հանդիպովին համպույր է դալիս, բողջում է հերու, կարայրների մեջ, որ չտեսնե այդ, ինչ մեղք ես կուրծ։ Նրան չխորտակեց ոչ ժամանակը, ոչ էլ գինու ու ծխախոտի նկատմամբ ունեցած հակումը։ Նա գնաց մահվան ընդառաջ, չկարողանալով հաղթահարել անձնական դժբախտությունները, ասում էին գործընկերները։ Դերասանին գտնում են մահացած մութ ու սառը բնակարանում։ 1994 թվականի առաջին գիշերը մարդիկ իրենց առաջին բաժակը խմում են լուր, առանց բաժակները խփելու։ Դեկտեմբերի 31-ին հայ ժողովուրդ հրաժեշտ էր տվել Մհեր Մկրտչյանին։ Ֆրունզիկին թաղում են մթնշաղին։ Մայթերի մոտ կանգնած մեքենաները լուսարձակներով լուսավորում էին մութ սալա հատակը։ Հազարավոր մարդիկ վարվող մոմերով դուրս էին եկել փողոց, լուսավորելով ճանապարհը, որը սիրելի դերասանուն տանում էր մեր մեծերի Պանթեոն։ Thank you.